Ողջունում եմ բոլոր YouTube-ասերներին։ Դուք գտնվում եք համով խոհանոց ալիքում։ Եվ այսօր, ինչպես նկատեցիք, առաջարկում եմ միասին պատրաստել անչափ համեղ անուշաբույր հայկական ավանդական գաթաներ։ Իսկ մինչ այդ, չեք մոռանում բաժանորդագրվել ալիքին և սխմել զանգակի կոչակը։ Դե ինչ շարունակենք։ Օգտագործելու ենք այնպիսի բաղադրիչներ, որոնք վստահ եմ յուրաքանչյուրի տանը կգտնվեն։ Մեզ հարկավոր է շաքարավազ, մածուն, ձետ, մի փոքր սոդա, այս ամենը լցնում ենք տարայի մեջ և մի լավ խառնում։ Իսկ հստակ չափաբաժինները կթողեմ տեսանյութի ներքևում գտնվող նկարագրության բաժնում։ Հեղուկ զանգվածին ավելացնում եմ 3 բաժակ ալյուր և մի լավ խառնում։ Սկզբում խառնում եմ գթալի օգնությամբ, այնուհետև երբ արդեն գթալի օգնությամբ դժվարանում եմ խառնել, ձեռքերով հունցում եմ փափուկ խմոր։ Գաթան շատ արագ է պատրաստվում և շատ համեղ է ստացվում։ Ընդհանուր պատրաստման ժամանակահատվածը մոտ 30 րոպե է։ Ձեռքերի օգնությամբ հունցում ենք փափուկ խմոր, այս ամենը ընդամենը 5 րոպե ժամանակ է պահանջում։ Ահա, մեր խմորը պատրաստ է, այն կարող ենք հենց այսպես էլ բացել, ես կուղարկեմ սառնարան մոտ 10 րոպեով, մինչ խորիզը կպատրաստեմ և այնուհետև կբացենք։ Խորիզի պատրաստման համար մեզ հարկավոր է ալյուր, շաքարավազ, մի փոքր վանիլին և ձետ։ Բաղադրիչները ձեռքով խառնում ենք և ստանում անչափ համեղ խորիզ։ Ժամանակն է գտնակել մեր խմորը և ձևավորել մեր գաթաները։ Գտնակի օգնությամբ քառակուսի ոչ շատ հաստ բացում եմ մեր խմորը։ Նշեմ, որ խմորը ստացվում է շատ փափուկ և հեշտությամբ բացվում է։ Սիրելիներս, ալիքում ունեմ կլոր գաթայի անչափ համեղ տարբերակ, որը մեկ անգամ պատրաստելուց հետո անընդ մեջ պատրաստելու եք։ Լինքը կտեսնեք հիմա վերևում, կարող եք սեղմել և բաղադրատոմսը ևս պատրաստել։ Խորիզը տեղափոխում եմ խմորի շերտի վրա և տարածում։ Ծայրից զգուշորեն ռուլետի նման սկսում ենք փաթաթել մեր գաթան։ Ընդ որում խորիզը կարող ենք ձեռքի կամ գրտնակի օգնությամբ մի փոքր սեղմել, որպեսզի չթափվի։
Կողքի հատվածները ներս եմ ծալում և փաթաթում եմ ռուլետի տեսքով։ Այսպես խորիզը կողքերից չի թափվի, վերջում կտրատելիս, ինչպես նաև շատ կոգիկ է ստացվում։ Փաթաթելուց հետո ծայրի հատվածները ամրացնում եմ և կրտնակի օգնությամբ ևս մեկ անգամ բոլոր անհարթությունները ուղում եմ։ Ահա, մեզ մոտ ամեն ինչ գրեթե պատրաստ է, մնում է վրայից ավելացնել ձվի դեղնուց, դեղնուցին կարող եք նաև մի փոքր կաթ ավելացնել և կսել, այսպես շատ ավելի հարթ է ստացվում։ Ամբողջությամբ ձվով պատելուց հետո կարող ենք կտրատել, կարող եք նաև նախապես նախշեր անել խմորի վրա, ես մոռացա անել, վերջում կավելացնեմ, կտրատում եմ և տեղափոխում ջեռոցի տապակի մեջ։ Իրարից մի փոքր հեռավորության վրա տեղադրում ենք ջեռոցի տապակի մեջ, զգուշորեն, որպեսզի միջից խորիզը չթափվի, և ուղարկում ենք ջեռոց 180 աստիճանով մոտ 20-25 րոպե։ Այսպիսին ստացվեցին, ես մոռացա նախշեր անել, հա, վրան կարող ենք ուղակի այսպես Սան հինգ րոպե անց, անուշաբուր և անչապ համեղ կաթաները պատրաստ են։ Ինքներդ համոզվեցիք, թե որքան պարզ, մատչելի և ամենակարևորը շատ արագ պատրաստվող կաթաներ են։ Դե ինձ սիրելիներս, ինձ մնում է մաղթել լավ օր, անպայման փորձեք, գրեք մեկնաբանություններ, կիսվեք բաղադրատոմսով ձեր ընկերների և հարազատների հետ, իսկ մենք կհանդիպենք էլ ավելի հետաքրքիր բաղադրատոմսերով։ Տեսություն! Thank you.